Հանսա ընկերության ProCook հեղինակային տեխնոլոգիան բացառում է ջեռոցում պատրաստվող մթերքի կպչելը սկուտերի մակերևույթին և հաղորդում գերազանց դիմացկունություն։ Լեհական Հանսա պրանքանիշի պաշտոնական գործընկեր Vega։ Ողջունում եմ Բաց TV հավատարիմ ունկնդիրներին և ակնդիրներին։ Ավանդույթի ուժով եթերում է Բաց ֆուտբոլ հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Որքան էլ մեր կոչումը ֆուտբոլի մասին մտորումներ ներկայացնելն է, այնուամենայնիվ չեմ կարող զերծ մնալ ու երախտագիտության և հարգանքի խոսքեր չասել մեր բանակին։ Ասել հայկական բանակ արդեն իսկ նշանակում է հերոսություն, անձնվիրություն, փառք և որ ամենակարևորն է հաղթանակ։ Կուզենայի, որ նույն զգացումներն ունենայինք հայկական ֆուտբոլ ասելիս։ Անցած օրերին բոլորիս միտքը մեր հայրենիքի հյուսիսարևելյան սահմաններին էր։ Խորը վշտով, միևնույն ժամանակ հպարտությամբ սգում ենք մեր հերոսների մահը, մահի մատյալ անմահությունը։ Չնայած այս ամենին, որոշ լրատվամիջոցներ զերծ չեն մնում ադրբեջանական ԱԳՆ հայտարարությունները տարածելուց։ Մասնավորապես շատ խորը կսկիծով հայտնում են Ադրբեջանի Թոուզի շրջանի Աղդամ գյուղի 44 թվականին ծնված բնակիչ Ազիզ Իզեթօղլի Ազիզովի սպանությունը։ Նույնիսկ մահը չէ սպանությունը, ցավալի է։ Կուզենայի, որ հորդորներ հղելիս մեր համապատասխան մարմինները ուշադրություն դարձնեին նաև այն լրատվամիջոցներին, որոնք ի հեճուկս այդ հորդորների շարունակում են տարածել ադրբեջանական լրատվություններն ու պաշտոնական մոտեցումները։ Ինչևէ, քանի մեր բանակը հերոսաբար, փառքով պաշտպանում է մեր սահմանները, մենք դատապարտված չենք կործանման, այլ դատապարտված ենք լավ իմաստով հաղթանակների և մեր ներքին կյանքում կերտելու մեր առօրյան։ Իսկ մեր առօրյան ֆուտբոլն է։ Ավարտեց Հայաստանի առաջնության բարձրագույն խմբի մրցաշարը, հայտնի են մրցանակակիրները, հայտնի է չեմպիոնը, ի խորոց սրտի շնորհավորում ենք Արարատ Արմենիայի ֆուտբոլիստներին և ողջ ակումբին չեմպիոն դառնալու հերթական անգամ չեմպիոն դառնալու կապակցությամբ և հաջողություններ ենք մաղթում նրան եվրոպական մրցասպարեզներում։ Ինչպես նաև մեր մրցանակակիրներին, Նոա ֆուտբոլային ակումբին և Ալաշկերտին, ինչպես նաև նրանց հետ Հայաստանը եվրոպական մրցասպարեզներում ներկայացնող Շիրակին մաղթում ենք հաջողություններ։ Ցավալի է, որ հերթական անգամ եվրոպական ակումբային մրցաշարերում իր ներկայությունը չապահովեց Վանաձորի Լոռին։ Չնայած, որ ակումբի ղեկավարությունը, ակումբի անձնակազմը, ֆուտբոլիստները մեծ ջանքեր ու եռանդ չեն խնայում հասնելու բաղձալի նպատակին, այնուամենայնիվ որոշակի վայրի վերումներով ցուցադրված խաղը այս մրցաշրջանում նրանց ևս մեկ տարով հետաձգեց նրանց երազանքների իրականացումը։ Հուսանք, որ 2021-22 մրցաշրջանում Լոռին Հայաստանը կներկայացնի Չեմպիոնների լիգայում կամ Եվրոպա լիգայի մրցաշարերում։ Այսօր մեր հյուրն է Սպարտակ Պետրոսյանը, մենք նրա հետ կապվել ենք հեռավար կապով, քանի որ նա գտնվում է Վանաձորում մեկուսացված, ինչպես բոլորս գիտենք, Լոռի ֆուտբոլային ակումբի հայտարարություններից, Լոռի ֆուտբոլային ակումբին պատուհասած, այսպես ասեմ, ֆուտբոլային լեզվով արհավիրքը, կորոնավիրուսը, թվով 17 և միգուցե ավելի ակումբի աշխատակիցներ, ֆուտբոլիստներ, ակումբի անդամներ, ուրեմն կորոնավիրուսով հիվանդացան, մի մասն էլ մեկուսացված է տարբեր տեղերում։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։
Ողջույն պարոն Ջաղարյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ուզում եմ միանալ ձեր խոսքերին, որոնք հնչեցվեցիք սկզբում եւ ավերջ փառք բոլոր նրանց, ովքեր այս պահին սահմանին են ու ապահովում են մեր բոլորի խաղաղությունն ու անդորրը։ Եվ իհարկե միանում եմ նաեւ շնորհավորանքներին դեպի այն թիմերը, որոնք նվաճել են Եվրագավաթների ուղեկիր եւ Արարատ Արմենիային չեմպիոնության։ Ինչ վիճակ է հիմա ձեր ակումբում, պարոն Պետրոսյան, նշեցի, որ կորոնավիրուս արհավիրքը պատուհասեց նաև ձեզ, ձեր պաշտոնական տեղեկատվությամբ ակումբի նախագահը սկզբից հիվանդացավ, հիմա փառք Աստծո, ձեր մյուս հայտարարությամբ ասացիք, որ լավ է, այսինքն հաջորդ տեստը արդեն բուժումներից հետո ցույց էր տվել բացասական արդյունք, իսկ մնացած ձեր ակումբի ուրեմն մասնակիցները, ֆուտբոլիստները, ակումբի աշխատողները, ինչ կարող եք ասել։ Պարոն Գրիգորյանը ընդհանրապես վարակված չի եղել կորոնավիրուսով, նա 2 անգամ թեստավորվել է եւ 2 անգամ էլ բացասական է ցույց տվել թեստը, ուղղակի ծանր թոքաբորբ տարավ, հոսպիտալացվել էր եւ հիմա արդեն լավ է դուրս է գրվել տանն իրեն լավ է զգում։ Թիմում դե ինչպես հայտարարել ենք կան բավական շատ դրական թեստավորված անձինք, այդ թվում ֆուտբոլիստներ, մարզիչներ եւ աշխատակազմի ներկայացուցիչներ։ Մոտ 12 հոգի հիմա մեկուսացած են Վանաձորի Կիրովական հյուրանոցում, ես դրանցից մեկն եմ, մեզ հետ է Երևանից նաև դարպասապահ Վարդան Շահատունին, ով հոսպիտալացվել էր մի քանի օր առաջ, երկկողմանի թոքաբորբով եւ դրական թեստով, նա արդեն լավ է, վիճակը բավական լավ է, 3 նրան վերադարձրեցին, միացավ մեզ, Եվս մեկ անգամ են նրան թեստավորել, այսօր կամ վաղը պատասխանը կիմանանք, բայց ինքը իրեն ահագին լավ է զգում, մեզ հետ կանցկացնի կարանտինի մնացած հատվածը Կիրովական հյուրանոց։ Իսկ ինչպես է անցնում ձեր մեկուսացումը, կարանտին կոչվածը։ Ինձ թվում է պետք է որ շատ տխուր չլինեք։ Չէ, ճիշտն ասած տխուր ենք, նախ կարանտինը սկսեց անմիջապես ցավալի պարտությունից հետո, այսպես նոկաուտից հետո եւս մեկ նոկաուտ ստացվեց։ Այն առումով, որ պարզապես ոչ մի բան անել հնարավոր չի, դուրս գալ հնարավոր չի, դարպասները հյուրանոցի փակել են պարետատան հրահանգով, որպեսզի որևէ շփում չլինի արտաքին աշխարհի հետ։ Մենք այստեղ մեկուսացած ենք հյուրանոցի աշխատողներից երկուսի հետ, ովքեր անվտանգություն են ուղղակի ապահովում հյուրանոցի։ Ֆուտբոլիստների բաժանվել են երկու մասի, դրականներ եւ բացասականներ, բացասականները համատաբար ավելի զգուշ են, իրար հետ էլ անգամ չեն շփվում, սենյակներից հազվադեպ են դուրս գալիս։ Դրականները ինչ որ չափով իրար հետ շփում ունեն հյուրանոցի տարածքում, իրար հետ սնվում են գոնե ինչ որ մարդկային շփման մեջ պահում են իրենց, որպեսզի շատ չխելագարվեն, իրականում բավական բարդուան է, 14 օր, մենք արդեն 4-5-րդ օրն է, մեզ Ռոբինզոն Կրուզոյի պես ենք զգում այստեղ։ Դժվար է, իրականում դժվար է, բայց պետքա պահպանել կանոնները, դա ոչ միայն մեր, այլ նաև ուրիշների անվտանգության համար է, ուստի ոչինչ անել չենք կարող, բացի համակերպվելուց եւ ինչ որ տարբերակներ գտնել ժամանակը սպանելու համար, մինչեւ այս ամենը կավարտվի։ Ես մի քիչ ավելի բախտավոր եմ, քան ֆուտբոլիստները, ինչպես էլ չլինի աշխատանք լինում անելու, ինչ որ ձև ինձ կարողանում եմ զբաղացնել, ֆուտբոլիստները PlayStation, երաժշտություն, ուտել, հիմա շատ լավ ժամանակ է իրանց համար, մի փոքր հանգստանում են, փորձում են վերականգնվել համ ծանր մրցաշրջանից, համ վերջին հանդիպումից հետո։ Ինչպիսին է ձեր գնահատականը անցած մրցաշրջանին, ընդհանրապես, եւ մասնավորապես ձեր ակումբի մրցելույթներին։ Մրցաշրջանը բավական հետաքրքիր ստացվեց, կարելի ասել, որ բոլոր թիմերը հիմնականում ուժեղացել էին այս մրցաշրջանում։ Մեզ համար կարող եմ ասել, որ մենք շատ լավ անցկացրեցինք աշնանային շրջանը, փակեցինք առաջին հորիզոնականում, հետո մարտին, ճիշտ է, մարտը լավ չէինք սկսել 2 խաղում 1 միավոր, բայց կար այնտեղ հավաքականների դադար էր մոտենում, ունեինք 14 օր, ինչ որ իրավիճակ կշտկեինք, հետո այդ պայն մեզ 2-3 ֆուտբոլիստ էր միացել, հնարավոր էր իրավիճակը ինչ որ ձևով նաև դա կօգներ իրավիճակը շտկելու համար, վրա հասավ
կորոնավիրուսը ու առաջնությունը դադարեց։ Առաջնությունը դադարելուց հետո այնպես ստացվեց, որ գլխավոր մարզիչը եւ նրա երկու օգնականները որոշում կայացրին վերադառնալ իրենց հայրենիք ընտանիքների մոտ, որին ոչ ոք չէր կարող կոպիտ ասած արգելել կամ դեմ արտահայտվել, որտեղ դա այդ մարդկանց անձնական որոշում է ու բոլորս պետք է հարգեինք։ Ու հետո խնդիր եղավ նրանց հետ վերադարձնելու հետ Իսպանիայի կառավարությունը Իսպանիայի քաղաքացիներին թույլ չէր տալիս տևական ժամանակ դուրս գալ երկրի սահմաններից։ Մենք ինչքան էլ որ փորձեցինք մեր կողմից աջակցություն ցույց տալ, միևնույն է Իսպանիայում ոնց որ մեր աջակցությունը չօգնեց, դրա մասին նաև վկայում են Խինես Մելենդեսի, Խոակին Կապարոսի եւ այլ մյուս իսպանացիներին, ովքեր այստեղ աշխատում են, իրենց ուշ վերադարձը Հայաստանի Հանրապետություն, նրանք, եթե չեմ սխալվում, հունիսի առաջին 10-օրյակին են վերադարձել ու գումարած դրան անցել են իզոլացիա 14-օրյա, դա մոտարապես նշանակում է, եթե Դավիթ Կամպանիային մենք սպասեինք ու ինքը վերադառնար որպես գլխավոր մարզիչ, երկարաձգեր պայմանագիրը, դա կստացվեր մոտարապես հունիսի 20-ը, ինչը արդեն այնտեղ 4-5 խաղ երևի կմնար, դա կարծում եմ այդքան էլ լավագույն տարբերակներից մեկը չէր լինի ու որոշում կայացվեց չերկարաձգել պայմանագիրը մարզիչների հետ, պայմանագրերը ունեցանք նոր գլխավոր մարզիչ, նոր մարզչական շտաբ, կարծում եմ մեզ համար հունիսը պարզապես լավ չդասավորվեց, որովհետև մեր բախտը չբերեց, մենք շատ լավ հանդիպումներ անցկացրինք հունիսին, ոչ մի կերպ չէինք զիջում ավելի երկար պահեստայինների նստարան, ավելի կայուն ժամանակ անցած թիմերին, Շիրակի դեմ 2 խաղ անցկացրել ենք բաց այդ առավելությամբ, բայց 2 խաղում էլ ոչ ոք ենք հացել, մեր բախտը պարզապես չէր բերում ու մտածում եմ, որ հունիսին, հենց այս մայիս-հունիս ամիսների խաղերում բախտը հիմնական վճռորոշ դեր է խաղաց որոշ թիմերի համար, օրինակ չգիտեմ, Նոան 3 հանդիպման ընթացքում գոլ է խփել 87-ից 89-րդ րոպեներին եւ հաղթել 1-0 հաշվով, իհարկե դա այդ թիմի բավական շատ դրական կողմերի մասին է խոսում, բայց նաեւ բախտն է շփտացել թիմին, ինչը մեր դեպքում տեղի չունեցավ ու մենք միայն մի խաղում հաջողվեց մեր բախտը, միայն մեկ խաղում մեզ հետ եղավ, Արադ Արմենիային ոչ մի շանս չէինք տվել մեր կիսադաշտը անցնելու մոտ 60 րոպե ու վերջում ֆուտբոլը պարգևատրեց Միրան Մանասյանի փառահեղ գոլով, բայց մնացած խաղերում չստացվեց ու այս տարի էլ չկարողացանք, դե ֆուտբոլա մենք բոլորս շատ ծանր ենք տանում նման արդյունքը ու կարծում ենք այս տարի շատ մեծ շանսեր ունեինք, անգամ չեմպիոնության համար կարող էինք պայքարել, բայց այսպես ստացվեց, հիմա արդեն ժամանակն է գտնել բոլոր սխալներն ու թերություններին, ինչ որ ունեցել ենք ու աշխատել դրանք շտկելու վրա։ Պարոն Պետրոսյան, թույլ տվեք փոքր ինչ չհամաձայնել ձեր հետ զուտ բախտի վրա ամբողջ մեղքը բարթելով, որովհետև սպորտային բախտը, ֆորտունան սիրում է ուժեղներին, ըստ իս կհամաձայնեք ինձ հետ։ Համաձայն եմ, ոչ միշտ, բայց հիմնականում հնարավոր է այո։ Իսկ որքանով էր հարմար ակումբին, կոնկրետ ձեր ակումբի մասն է խոսքը, քանի որ ձեր հետ եմ խոսում, անցած առաջնության մրցակարգը։ Եթե խոսքը գնում է վեցնյակի եւ քառյակի կիսելու մասին, ես կարծում եմ, որ իմ տեսանկյունը պարզապես չի կարող օբյեկտիվ լինել, ես շահ ունեցող ակումբի ներկայացուցիչ եմ, մեզ համար պարզապես դրական դասավորվեց, մենք վեցնյակում էինք ու պոտենցիալ 2-3 ուժեղ մրցակիցներից զերծ մնացինք առաջնության շատ կարևոր հատվածում, բայց իհարկե ֆորմատը անհաջող էր, մեր առաջնությունը դրան պատրաստ չէր, մեր առաջնությունը հնարավոր է դեռ երկար դրան պատրաստ չլինի, հատկապես 10 թիմով, կարծում եմ լավ գաղափար չէր, բայց այդ գաղափարին կարդում էի վերջերս, որ այդ գաղափարին ժամանակին կողմ եղած մարդիկ ասում են, որ դա նույնպես ասում են, որ դա լավ գաղափար չէ, կարևորը որ բոլորը արդեն փորձը տեսան, համտեսեցին եւ զգացին այս ֆորմատի դառնությունը ու եկող տարի կարծում եմ այլևս այսպես չի լինի։
Ես հիշում եմ, ուրեմն 90-ական թվականների սկզբին, երբ որ նոր էր Հայաստանի առաջնությունը, անկախ Հայաստանի անկախ առաջնությունը, այսպես ասած, հիմնադրվում, 24 թիմ էր։ Այն ժամանակ միգուցե արդարացնում էր իրեն, այդ մրցակարգով մենք խաղացել ենք երկու խումբ 12 թիմերով, ապա 6 թիմեր միանում էին, վիճարկում էին առաջնության չեմպիոնի տիտղոսը, մնացած 12-ը վիճարկում էին 12-ից 24-րդ տեղերը գրավելը։ Միգուցե համաձայնեմ ձեզ հետ, որ 10 թիմով նման մրցակարգով առաջնություն անցկացնելը այդքան էլ ֆուտբոլի համար լավ չէ։ Մի հատ շատ պարզ տրամաբանություն կա կարծում եմ, եթե ուզում ես ինչ-որ բան լավ ստացվի, պետք է օրինակ վերցնել նրանցից, ում մոտ դա լավ է ստացվում։ Թե մենք նայենք, թե ում մոտ է դա լավ ստացվում, խոսքը ֆուտբոլային առաջնություն կազմակերպելու մասին է, ում մոտ որ լավ է ստացվում, նման ֆորմատ հաստատ չկա, խոսքը top 10 առաջնությունների մասին է։ Բոլորը խաղում են նույն ֆորմատով, ոչ մի նոր հեծանիվ չեն փորձում հայտնագործել։ Դուք բերում եք մոտ 20-30 տարվա հնություն ունեցող օրինակ, հնարավոր է դա ակտուալ էր 30 տարի առաջ, բայց հիմա բոլոր ֆուտբոլային զարգացած տերությունները չեն առաջնորդվում այդ ֆորմատով, բոլորը ուղղակի օգտվում են պարզ տարբերակից, ամենահեշտ ու հարմար տարբերակից։ Կարելի է պարզապես հետևել նրանց, պարզ է, մենք 20 թիմ չունենք, որ խաղանք երկու շրջանով ու ամեն ինչ այդքան գունավոր լինի, բայց դա ֆորմատ է, որը ընդունելի է ու պրակտիկա արդարացնում է իրան բոլոր երկրներում, կարծում եմ պարզապես պետք չի նոր բան փոխել, դա որևէ արդյունք այս տարի չտվեց, 2-3 թիմ պարզապես տուժեց, ստացվեց, չգիտեմ, կոպիտ ասած ստացվեց գումարի անիմաստ ծախս 2-3 ակումբների կողմից եւս կես տարի թիմ պահելու համար, որը կարելի էր իմաստավորել ժամանակին այսպես չանելով, բայց դե հիմա ինչ արած, նորից նշեմ, որ ինձ թվում է այլևս այսպիսի բանի չենք հանդիպի Հայաստանի առաջնություններում։ Ասացված կա չէ, որ խելոք մարդիկ են սովորում այլոց սխալների վրա։ Այնուամենայնիվ ձեզ հետ համաձայն եմ, քանի որ վեցնյակ եւ քառյակ տարաբաժանումից հետո պարզվեց, որ քառյակ այնքան էլ քառյակ չէ, այլ եռյակ է, եւ ուղղակի իմաստազրկվեց այլևս այդ եռյակի մրցաշարը, եթե ինչ որտեղ վեցնյակի մրցաշարը ինչ որ իմաստ ուներ եւ սրություն էր հաղորդվել եւ այդ ամեն ինչը մինչեւ վերջի տուրը ինտրիգը պահպանվում էր, թե չեմպիոն նով կլինի, մրցանակակիրներ նով կլինեն, մրցանակակիրներից երկուսը հստակ հայտնի էին։ Ուրեմն Արարատ Արմենիան նոա, բայց վիճարկվում էր նաև բրոնզե մեդալը եւ վիճարկվում էր չեմպիոնությունը։ Այնուամենայնիվ հուսանք, որ հաջորդ մրցաշրջանում մենք մեր մրցակարգը շատ ավելի գրավիչ ու լավը կլինի, դուք երևի թե ստացել եք ֆեդերացիայի առաջարկություններ ներկայացնելու մասին, ինչ կասեք այդ մասին։ Այո, ստացել ենք, բոլոր ակումբները այդ նամակը ստացել են ՀՖՖ նախագահի կողմից, որպեսզի իրենց դիրքորոշումը հայտնեն առաջնության ֆորմատի եւ լեգիոներների հնարավոր սահմանափակման տարբերակների մասին։ Ակումբի կողմից մենք նշել ենք, որ կողմ ենք 3 շրջանով մրցակարգին, այնտեղ առաջարկը 3 կամ 4 շրջանով խաղալներ, մենք նախընտրում ենք 3 շրջանով խաղալը, բայց նաև առաջարկել ենք կազմակերպել անցումային առաջնություն, մինչ տարվա ավարտը, եւ այնուհետեւ փոխել դեպի Գարուն-Աշոն մրցակարգին, որը ավելի շատ է համապատասխանում մեր տարածաշրջանին մի քանի հատկանիշներով, իսկ լեգիոներների սահմանափակման մասին ակումբի դիրքորոշումը այն է, որ դա չի կարող որոշվել միայն թղթային տարբերակով մի քանի ակումբների կարծիքները լսելով, կարդալով,
առաջարկվել է կազմակերպել ակումբների եւ ՀՖՖ ղեկավարի հանդիպում, ակումբների ղեկավարների հետ եւ թող ֆուտբոլային մեր ֆուտբոլային էլիտայի ղեկավարները համատեղ քննարկման արդյունքում որոշեն թե ինչպիսին է լինելու առաջիկա առաջնությունում լեգիոներների սահմանափակումը, եթե իհարկե այն լինելու է։ Իհարկե հնչում են որոշ կարծիքներ լեգիոներների մասին, ես հանդիպեցի որոշ կարծիքների համացանցում նաև, որոնք որ լեգիոներների լիմիտ պահանջող, լիմիտ առաջարկող, ուրեմն մարդկանց համախոհներին, այդ մտքի համախոհներին ասում էին, որ այ տեսեք ինչ սուր առաջնություն է, ինչ դիտարժան առաջնություն է ստացվել, դե գնացեք լիմիտ առաջարկեք, ես ձեզ ասեմ, այդպիսի մտածողներին միայն մի բան կասեմ, եթե ձեր ամբողջ միտքը ոչ թե ազգային առաջնություն դիտելն է, այլ դիտարժան ֆուտբոլ դիտելն է, դիտեք Ֆրանսիայի առաջնություն, Իսպանիայի առաջնություն, Գերմանիայի առաջնություն, այնտեղ էլ հայեր չկան։ Կարելի է դիտել, շատ դիտարժան խաղեր են լինում, Ռեալ Բարսելոնա, Բարսելոնա Ատլետիկ, Մադրիդ, ինչի՞ չէ։ Լավ խաղեր են։ Մեր միտքը ազգային առաջնություն, հիրավի ազգային առաջնություն ունենալն է, միևնույն ժամանակ պահպանելով ամբողջ աշխարհի հետ, ֆուտբոլային հանրության հետ, եվրոպական, համաշխարհային ֆուտբոլային հանրության հետ ինտեգրման process-ը պահպանելով, ավելի խորը լայն ինտեգրվելով այդ գործընթացներին, պահպանել մեր ազգային առաջնությունը։ Այնուամենայնիվ, ձեր կարծիքը ֆուտբոլիստների լիմիտի մասին, ես էլ անձամբ լիմիտի կողմնակիցը շատ սկզբունքային եւ չոր լիմիտի կողմնակիցը լինելով գտնում եմ, որ միանգամից այդպիսի չորությամբ, այդպիսի խստությամբ լիմիտ մտցնելը ինձ թվում է ոչ մի լավ բանի չի բերի, աստիճանաբար, բայց կոնկրետ նպատակային պետք է կատարվի այդ աշխատանքը, կամաց, տարի առ տարի մոտիկանանք այն օպտիմալին, որը կապովի նաև մեր ազգային հավաքականների, ուրեմն բնականոն եւ հաղթանակած գործողություններին։ Տեսեք, պարոն Ճաղարյան, ես լեգիոներների սահմանափակման մասին ունեմ իմ անձնական տեսակետը ու կարծում եմ, որ սենց կոպիտ է դա հնչում, բայց հայկական ֆուտբոլի վերաբերյալ քննարկումների հիմնական մասը շատ մեծիկ բալեշիկի մակարդակով է։ Ու մարդիկ պարզապես շատ մարդիկ կարծիք են հայտնում, պարզապես կարծիք հայտնելու համար, ինչի արդյունքում այն մարդկանց, ում դա հետաքրքիր է, ովքեր փորձում են իրապես հասկանալ իրավիճակը, իրանց մոտ թյուր կարծիք է ձևավորվում։ Նախ պետք է հասկանալ, որ Հայաստանում կա մոտավորապես, չգիտեմ, 120 պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ, որոնցից հնարավոր է, որ 40-ը նվազագույնը մրցունակ չեն բարձրագույն խմբում անհրաժեշտ մակարդակի ֆուտբոլ խաղալու համար, որպեսզի կարողանան նախ իրենց տեղը ապահովագրել մեկնարկային կազմից։ Երկրորդը կարողանան գոնե համապատասխանել միջին այս պահին Հայաստանի առաջնությունում խաղացող միջին որակի լեգիոներների մակարդակին։ Երկրորդը, խնդիրը ավելի խորքային է ու գալիս է ներքևից։ Մենք չենք սարքել շենքի հիմքը, բայց փորձում ենք սարքել շենքի երրորդ հարկը։ Կարծում եմ այդպես չի լինում։ Կարծում եմ առաջինը պետք է մտածել ոնց անենք, որ 18 տարեկան ֆուտբոլիստները բանակ չգնան։ Ոնց անենք, որ 18 տարեկան միայն 25-ից 30 ֆուտբոլիստ չազատվի բանակից ԲԿՄ-ով կամ ազգային հավաքականով, իսկ մնացածը գնան բանակ ու արդյունքում ավարտեն իրենց կարիերան։ Մենք չունենք անհրաժեշտ հերթապող, ամեն տարի մեր հավաքականին, եթե բաժին հասնի 30 ֆուտբոլիստ, եթե ամեն տարի մեր երիտասարդական հավաքականի մարզիչները պետքա ընտրություն անեն 23 հոգու 30 ֆուտբոլիստից, մենք երբեք այդ արդյունքին չենք հասնի։ Կապ չունի ինչքան է լինելու լեգիոներների լիմիտը։ Այնտեղ պետք է այդ հարցը լուծենք, որ ֆուտբոլիստների անհրաժեշտ քանակ ունենանք, հայ ֆուտբոլիստների միջև լինի մրցակցություն, որպեսզի հայերը իրար հետ մրցակցելուց նախ կարողանան աճել։ Հետո մտածենք, թե Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունում թիմերին որտեղից լինեն հայ ֆուտբոլիստներ։ Երբ որ կար Մխիթարյանի, Գեորգ Ղազարյանի, Էդգար Մանուչարյանի
սերունդը, երբ որ նրանք դուրս եկան, այդ ժամանակ հայ ֆուտբոլիստներն էին գերակշռում, ոչ թե լեգիոներները։ Դե այդ ժամանակ կար սպորտային վաշտ։ Այդ ժամանակ հիմնականում ֆուտբոլիստները չէին ծառայում ու ֆուտբոլ էին խաղում։ Դրանից այդ ֆուտբոլիստները ծնվել են։ Իհարկե ունեցել են բնածին տաղանդ, դա զարգացել է եւ այլն, բայց կա եղել է քանակ։ Պետք է լինի քանակ, որից մաղվի որակ։ Իսկ մենք ամեն տարիքից 30 ֆուտբոլիստ ենք հավաքում։ Հետո գալիս է ասում ազգային հավաքական, մարզիչներին ամեն տարին 3 անգամ փոխում ենք, ասում ենք դե 50 ֆուտբոլիստ կա, 50 ֆուտբոլիստի մեջից ոնց կատարենք։ Բա նույնը սպասվելու է խիստ լիմիտի դեպքում Հայաստանի առաջնությանը։ Մենք այս տարի ունենք բարձրակարգ լեգիոներներով շատ թիմեր, այս տարի այլևս ոչ ոք չի կարող ասել, որ թիմերը գնում են, չգիտեմ, դրսից բերում են միջակ կամ միջինից ցածր որակի լեգիոներներ Հայաստանի առաջնությունում ու նրանցով սպանում են հայ ֆուտբոլիստների հնարավոր կարիերան։ Կան լավ ֆուտբոլիստներ, որոնց հետ կարող են մրցակցել։ Փաստերը ցույց են տալիս, որ այն հայ ֆուտբոլիստները, ովքեր ուժեղ են, ովքեր արժանի են խաղալու, խաղում են։ Կա միայն մեկ թիմ, որտեղ հայերը չեն խաղում։ Մնացած 8 թիմերում հայերը խաղում են։ Դա կլինի 2, 3, 5, թե 7 հոգի խաղում են, ինչ որ չափի խաղում են այդ տղերք։ Այդ 7 հոգու լիմիտում տեղավորված 7 հոգին իրանց խաղաժամանակը ստացել են բոլոր թիմերում։ Եթե ուզում ենք, որ բոլոր թիմերը, նաև Նոան ներառյալ ունենան հավասարաչափ հայ ֆուտբոլիստներ, եկեք մտցնենք լիմիտ, բայց դա կարող ենք խոսել 1, 2, 3 մաքսիմում ֆուտբոլիստի մասին, 3-ն էլ արդեն շատ դժվարությամբ կտրվի բոլոր թիմերին, որպես մեկնարկային կազմում։ Մեկնարկային կազմում 3 ֆուտբոլիստ ընդգրկելու համար պետքա 7-8-9 լավ հայ ֆուտբոլիստ ունենալ բարձր մակարդակի, որոնք մրցակցություն կապահովեն ու կարմիր քարտերի կամ որակազրկումների դեպքում կկարողանան փոխարինել։ Պետք է հայ ֆուտբոլիստը չխաղա նրա համար, որ նա միայն հայ է։ Այդպես կարծում եմ ես ճիշտ չի, հայ ֆուտբոլիստներին պետք է լավ մոտիվացիա, պետք են լավ պարապմունքներ, մենք ունենք շատ տաղանդավոր տղերք, շատ տաղանդավոր ջահել սերունդ ու կարծում եմ իրանք պետք է հաջողության հասնեն բացառապես սպորտային ճանապարհով, ուղղակի պետք է դրա համար ճիշտ ճանապարհ գտնել ու կարծում եմ, որ որևէ լիմիտ չի կարող դառնալ այդ ճիշտ ճանապարհը։ Հիմնականում համաձայն լինելով ձեզ հետ թույլ տվեք նաև մեկ նկատառում, որ պատերազմող երկրի համար փոքրի շատ է շռայլություն կլիներ, այսպես բոլորին ազատել բանակից, թույլ տալ ֆուտբոլ խաղալ, բայց նաև կա միջանկյալ տարբերակ, որ միգուցե թիմերին, բարձրագույն խմբի թիմերին պարտադրվի որպես փոխարինող կազմ 20 տարեկան ֆուտբոլիստների, 20-21 տարեկան ֆուտբոլիստների առաջնություն անցկացնել Հայաստանի, միգուցե դա ինչ-որ ձևով կգա փակելու են բացը, որ 18-ից 20 տարեկանում այդ ֆուտբոլիստները, որոնք իրենց միգուցե չեն հասցնում դրսևորել այս կամ այն թիմում, բանակից վերադառնալուց հետո տալ նրանց շանս մասնակցելու եւ այդ շանսը լինի այդպիսին, որ ասենք որպես փոխարինող կազմեր լինի առանձին առաջնություն, ինչպես խորհրդային միության առաջնության ժամանակ էր բոլոր մասնակից թիմերը ունեին փոխարինող կազմեր եւ խաղի նախորդ օրը լինում էր փոխարինող կազմերի հանդիպումը 2021 թվականների 2021 տարիքային խմբի առաջնություն առանձին անցկացվի, այ ինչ կարծիք եք։ Դա հիմա էլ օգտագործվող պրակտիկա է գրեթե կարծում եմ եվրոպական բոլոր երկրներում մինչև 23 տարեկանների առաջնությունը, այնտեղ պետք է խաղան բացառապես տվյալ երկրի քաղաքացիները, նո հիմնականում թույլատրվում է մեծերից, այսինքն 23-ից բարձր 2 կամ 3 ֆուտբոլիստ միաժամանակ խաղադաշտում, դա արվում է նրա համար, որ որևէ ֆուտբոլիստ եթե հիմնական թիմի կազմում այդ բուրում խաղ չի խաղացել, կարողանա իջնի ներքև կամ վնասվածքից հետո իջնի ներքևի առաջնությունում խաղա, մի փոքր պրակտիկա ձեռք բերի, խաղային տոնուսի մեջ մտնի եւ այլն։ Այդ դեպքում էլ առաջ է գալիս նույն խնդիրը։ Մենք ունենք եկող առաջնությունում 10 թիմ, որպեսզի պահեն փոխարինողների թիմ, դա դառնում է մինիմում 230 ֆուտբոլիստ։ 230-ից ենթադրենք 200-ը դուրս են գալիս
կոպիտ հաշվարկներով պարտադիր հայ երիտասարդ մինչև 23 տարեկան ֆուտբոլիստ։ Չեմ կարողանում հավատալ, որ մենք Հայաստանում այս պայն ունենք այդքան մինչև 23 տարեկան այդքան ֆուտբոլիստներ, ովքեր վերջին 2 տարում զբաղվել են պրոֆեսիոնալ ֆուտբոլով։ Դա ինձ համար դժվար է հավատալ դրան, եթե հանենք Բանանցի եւ Փյունիկի եւ Արարատ Արմենիայի ակադեմիաներում պարապող 17-ից 19 տարեկան թիմերին, որովհետեւ ոչ ոք չի ասել, որ այդ թիմերը պատրաստում են իրենց երիտասարդ ֆուտբոլիստներին որևէ հիմքերով տրամադրել այլ ակումբների ու դժվար եմ հավատում, թե որևէ այլ ակումբ պատրաստ է ինչ որ գումարի դիմաց ձեռք բերել հայ ֆուտբոլիստի հայկական այլ ակումբից, եթե չգիտեմ, դա հաջորդ Էդգար Մանուչարյանը կամ Հենրիխ Մխիթարյանը կամ Արաս Օզբիլիսը չէ իր բոլոր տվյալներով եւ պոտենցիալով։ Դրա համար կարծում եմ դա նույնպես բարդ է։ Մենք այս պայն չունենք հայ ֆուտբոլիստների բավական պաշար, իսկ դուք էլ գիտեք Հայաստանի առաջին խմբի առաջնությունում այս տարի ինչ ֆուտբոլիստներ են խաղացել։ Անգամ հայ ֆուտբոլիստները սիրողական մակարդակի վերադարձել են պրոֆեսիոնալ ֆուտբոլ խաղացել են, չգիտեմ։ Ուրիշ գործերով զբաղվող մարդիկ խաղում էին Հայաստանի առաջին խմբի առաջնությունում, ովքեր ֆուտբոլը ավարտել էին 3-4 տարի առաջ, նորից վերսկսել էին ու խաղում էին։ Դրանով մենք կարծում եմ ոչ մի լավ բանի չենք հասնում, դա ցույց տվեց առաջին խմբի առաջնության ավարտի ձևը ու դրա համար էլ մտածում եմ, որ մենք այս տարի փոխարինողների առաջնությանը նույնպես պատրաստ չենք։ Այսինքն թիմեր կան, որոնք պահում են, մնացած թիմերը պատրաստ չեն կան։ Օրինակ Լորին ունի ակադեմիա։ Լորին ունի ակադեմիա, Լորի ակադեմիայում այս պայն մարզվող, այ վերջին 6 ամիսը չմարզվող Լորի ակադեմիայում ամենաբարձր տարիքային թիմը 2004 թվականի ծնվածների թիմն է։ Դրանից ավելի բարձր տարիքային խումբ մենք չունենք, երբ որ այդ տղաները դառնան 17-18 տարեկան, ակումբը իհարկե նրանց կստեղծի երկրորդ խմբի թիմ, փոխարինողների թիմ Լորի 2, որը կխաղա առաջին խմբում։ Կախված թե ինչպիսին կլինի այդ պայն առաջնությունների ֆորմատը, բայց իհարկե մենք սպասում ենք այդ տղաները պետքա ժամանակի հետ զուգընթաց մեծանան, որպեսզի հասնեն այն տարիքին, երբ կարելի է եւ պետք է խաղալ առաջին խմբում, այդ ժամանակ իհարկե այդ թիմը կլինի։ Որտեվ որոշ դեպքերում, առաջնության որոշ հատվածներում զգացնել է տալիս առաջին դուստր թիմի բացակայությունը, որը առավելություն է այն թիմերի մոտ, որոնք ունեն։ Դա լինում է վնասվածքների, որակազրկումների եւ այլ հարցերի պատճառով, երբ անհրաժեշտ է լինում պայստանին լրացնել, բայց ֆուտբոլիստներ չունես, որովհետեւ չունես փոխարինողների կազմ։ Այդ առումով դա իհարկե շահեկան է բոլոր ակումբների համար, բայց դրան գնալուց պետք է պատրաստ։ Ձեր խոսքերից այնպես ստացվեց, որ Հայաստանում փաստորեն 20-21 տարեկան ֆուտբոլիստներ չկան։ Թույլ տվեք չհամաձայնել եւ ցանկության դեպքում բոլոր ակումբներն էլ կգտնեն այդ իրենց թեկուզ իրենց հենց իրենց շրջանավարտներին այդ տարիքի եւ այդքան էլ անհնար չէ այդ տարիքի առաջնություն անցկացնել ամենայն դեպս բացառապես հայ ֆուտբոլիստներով, բացառապես բանակից վերադարձած այն ֆուտբոլիստներով, որոնք որ կցանկանան շարունակել իրենց ֆուտբոլային կարիերան, ինչպես նաև այն ֆուտբոլիստներով, որոնք դեռևս չեն զորակոչվել բանակ։ Այնուամենայնիվ միտք է, որը պետք է քննարկվի եւ ինչու՞ չէ նաև կյանքի կոչվի։ Եվ վերջում, պարոն Պետրոսյան, ես կուզենայի ձեր հետագա պլանների մասին, ձեր ակումբի հետագա պլանների մասին։ Ասեցիք արդեն, որ դուք կողմնակից եք անցումային առաջնության եւ հաջորդ առաջնությունից սկսել գարուն աշուն մրցակարգով առաջնության անցում գարուն աշուն մրցակարգով առաջնության։ Միգուցե անցումային առաջնությունը նաեւ իմ կարծիքն ասեմ, որ կարելի է եւ բավական խելամիտ եւ ճիշտ առաջարկ է, քանզի կորոնավիրուսով ստեղծված իրադրությունում, նայեք, մեր առաջնությունը ավարտվել է հուլիսի 14-ին եւ
այնտեղ կան ֆուտբոլիստների տեղափոխություններ, չգիտեմ, ակումբ լքել մի ակումբը լքում են ֆուտբոլիստները, գնում են այլ ակումբ, մինչև նորից նոր ֆուտբոլիստներ գալիս են, նոր կոլեկտիվ, 1 ամիս ժամանակաշրջանը շատ կարճ է ֆուտբոլային կյանքի համար։ 1 ամիս ընդհանրապես մեկ ակնթարթել չի։ Եվ նախապատրաստական շրջանը այստեղ պետք կոլեկտիվ հասկացողությունն է պետք զարգացնել։ Ես կասեմ ձեզ, համաձայն եմ ձեր այս մտքին, նաև փոքրի շատե կմեղմվի այս իրավիճակը եւ 21 թվականի ուրեմն գարունից կսկսենք նոր առաջնությունը։ Դուք հաստատ համոզված եմ, որ մյուս առաջնությանը պատրաստվում եք Եվրոպայի ակումբային մրցաշարերին մասնակցելու լուրջ հայտ ներկայացնել։ Նախ քանի որ չեմ մոռացել թույլ տվեք արձագանքել, ես չասացի, որ մենք հայ ֆուտբոլիստներ չունենք երիտասարդ, ես ուղղակի ընդգծեցի, որ մենք ունենք հայ ֆուտբոլիստներ, բայց նրանց քանակը բավարար չէ ու նշեցի դրանց պատճառները։ Ինչ վերաբերում է Լոռի հաջորդ մրցաշրջանին եւ նպատակներին, ես վերջին 2 շաբաթվա, վերջին 1 շաբաթվա ընթացքում ակումբի ղեկավարության հետ այդ մասին չեմ խոսել, չեմ քննարկել, շատ տեղեկացված չեմ այն մասին, թե ինչ է սպասվում Լոռին առաջիկա առաջնությունում, պատճառը նրանից է, որ ես այստեղ եմ մեկուսացած, ակումբի ղեկավարությունը Երևանում է, հանդիպում տեղի չի ունեցել, բայց կարծում եմ Թովմաս Գրիգորյանը, երբ որ ինչ-որ առիթ լինի, երևի թե նա ավելի շատ ինֆորմացիա կտա ինչ է սպասվում ակումբի առաջիկա մրցաշրջանում, իմ տեղեկությունները բավարար չեն, որպեսզի ես այս պահին ձեզ որևէ նորություն հայտնեմ, այս պահին ես մի փոքր ինֆորմացիայի պակաս ունեմ այդ հարցում, դա գալիս է իմ տարածքին, իմ գեոլոկացիայից եւ հնարավորությունների սահմանափակումից։ Պարոն Պետրոսյան, մեր ժամանակը սպառվում է, թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ զրույցի համար, շնորհակալություն հայտնել, որ ձեր, ինչպես դուք ասացիք, Ռոբինզոն Կրուզոյի կյանքի վերածված կյանքը լցնել փոքր այս մի քանի րոպեների ընթացքում լցնել մեր ներկայությամբ, շնորհակալություն, որ դուք հյուրընկալվեցիք մեզ թեկուզ հեռավար եւ մաղթում եմ Լոռի ֆուտբոլային ակումբի բոլոր անդամներին, անկախ նրանց կարգավիճակից, քաջառողջություն, շուտափույթ ապաքինում, ինչպես նաև նույնը մաղթում եմ մեր ողջ ազգին, տոկունություն, հաղթանակներ, ինչպես վերջին օրերին, եւ թող որ հաղթանակները երբեք չլքեն մեզ։ Ցտեսություն։ Համաշխարհային առաջատար LG ապրանքանիշի նոր սերնդի Dual Cool ինվերտորային օդարակիչները ապահովում են մինչև 70% էներգախնայողություն։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega